Խնդրում եմ եթե համաձայնեք միացեք եւ տարածեք ամեն օր այլևս չենք լրրելու Ալի Գևորքյանի դիմում կոչը համայն հայցանը Ալի Գևորքյանը Facebook-յան իր էջում գրել է Ամեն ինչ չափ եւ սահման ունի։ Սա արդեն շատ լուրջ եւ անչափ մտահոգիչ է։ Դիմում կոճ, երրորդ հանրապետության դժբախտության դավաճանության դավադրության թալանի ունե զերկման, պետականության եւ Արցախի հարցի մսխման, բանակի հայմարթու բարոյալ ըկման հայ տասնյակ միլիարդավոր դոլարների գրպացներն ու հեղինակները միդահլիճում։ Ամենաթողությունն ու հանդուրժողականությունը անպատժելիությունն ու հանցանքների ծածկադը փոցը այլևս աններելի եւ անընտունելի են։ Ամեն ինչ չափ ու սահման ունի са արդեն շատ լուրջ եւ անչափ մտահոգիչ է այսօրվա ին որպես հհ քաղաքացի եւ ընտրող падվի հարցն է հիշեցնել եւ պահանջել այս պահից թե կուզեւ ամեն օր եմ պահանջելու բայց հիմա ավելի կոնկրետ իմ mtrl իշխանություններից եւ կառավարությունից համոզված կարող եմ ասել ընտրողների գերակշիռ մեծամասնության անունից պահանջում եմ Անհապաղ գործի դրեք մեզնդրողներից խոստացված պողպատյա մանդատն ու օրենքի մուրճը դատապարտեք եւ արխիվալապագեկ ցանկացած հակապետական եւ հակաժողովրդական երևույթ։ Մինչեւ տարվա վերջ դուք ունեք ժամանակ ժողովրդին ապացուցելու, որ իրոք մեր ընտրյալներն եք կառավարության ընդհացիկ ծրագրերի իրագործումն այս կոնկրետ պահանջների հետ կապչուն են։ Հայաստանը մեր սերն է, Հայաստանը մեր տունն է, Հայաստանը մեր հայրենիքն է։ Այլևս չենք հանդուրժի ոչ դավադրություն, ոչ ստրկամտություն, ոչ խափայություն ու ստորություն, նություն Թեկուզ եւ կյանքի գնով խոստանում եւ երթվում եմ։ Խելքներդ գլուխներդ հավաքեք, մենք ենք Տերը մեր երկրի։ ություն։ Սրանք լոգ խոսքեր չեն, սապահանջա իր հետագակայլերով քաղաքական կինոյի թատրոնի վերջնալ կգա ու կգա ազգի պահանջի եւ պարտադրանքի պահը։ ություն 2։ Խնշում եմ, եթե համաձայնեք, միացեք եւ տարածեք ամենուր այլևս չենք լրրելու եւ վերջ։ Երբեք չեմ զբաղվել քաղաքականությամբ։ Դատավոր Բորիս Բախշիյանը պատրաստ է կանալանավորվել։ Վաղը պարզ կլինի թե ինչ ճակատագիր է սպասվում Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Բորիս Բախշիյանին, դատավոր Դավիթ Արղամանյանը նրան կտանի կալանքի թե ոչ։ Վաղվա որոշման եւ առհասարակ դատավորի շուրջ տարածված տեղեկությունների շուրջ Armlur.com-ը զրուցել է Բորիս Բախշիյանի հետ։ Պարոն Բախշիյան, ինչ կասիք ձեր նկատմամբ իրականացվող քրեական հետապնդման մասին։ Ես արդեն մեկ անգամ այդ հարցին պատասխանել եմ եւ հիմա ալ կրկնում եմ, որ իմ համոզմամբ սա միջամտություն է իմ որպես դատավոր գործունեությանը, նման իրավիճակը լուրջ բտան դարը ստեղծում դատական իշխանության անկախության համար, բայց կարծիքներ կան, որ դուք ձեր քաղաքականության հայացքների համար եք քրյական հետապնդման ենթարկվում, ի՞նչ քասեք այս մասին։ Կարծիքները չեն համապատասխանում իրականությանը, քանզի ես իրականում որևէ քաղաքական հայացք չունեմ, ես որպես դատավոր օրենքով իրավունք ունեմ զբաղվել քաղաքականությամբ երբեք չեմ զբաղվել եւ ապա Իմալ քաղաքականությամբ զբաղվելու մտադրություն չունեմ։ Հենց այս համատեքստում էլ ցանկանում եմ ընդգծել, որ 16 տարեկանից ըստ ծիկանության համակարգում եմ սովորել եմ ըստ ծիկանության ակադեմիայում, հետո աշխատել եմ որպես քննիչ դատախազ, հիմա էլ դատավոր։ Երբևէ որևէ դուսակցության չեմ հարել, քանի որ իմ դուսակցությունը Հայաստանի Հանրապետությունն է։ Ինչ ակնկալիքներ ունեք վաղը դատավորի կողմից կայացվելիք որոշումից, պատրաստ եք արդյոք կալանավորվել, եթե հանկարծ դատարանը նման որոշում կայացնի։ Ակնկալում եմ, որ օրինական եւ արդարացի որոշում եկայացվելու համոզված եմ, որ արդարությունը հիվանդանում է, սակայն չի մահանում։ Ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, ապա կարող եմ ասել, որ եթե Հայաստանի Հանրապետության դատարանը նման որոշում կայացնի, ապա ես պատրաստ եմ ընդհարգվել դրան եւ կանանավորվել, սակայն դա չի նշանակում, որ դատարելու են պայքարել իմ իրավունքների համար, քանզի ես վստահ եմ եւ ընդդում եմ, որ օրինական որոշում եմ կայացրել, որոշումը կայացրել եմ գործի փաստական տվյալների եւ ամենակարևորը՝ իմ ներքին համո նույն որևէ շահ չի կարելի եւ անիմաստ է փնտրելը, քանզի այդտիսին չկա եւ ինը պարագայում չերել կարող լինել։ Դա կհաստատեն ինծ ճանաչող եւ ինծ է տարընչված բոլոր անձինք։ Հայաստանի եւ Արցախի հանրապետության հարգարժան նախագահներ, սրբազան հայր, հարգելի հյուրեր, սիրելի ընկերներ։ 10-նամյակների ավանդույթը ամեն տարի նշել այ հերապահական աշնապցյան օրը դարի թե հաշվետվության բարձրորելյու անցած ճանապարը խոսելու բացթողումների ճարված գործերի մասին առիթը նաև հարայնացնելուն աշնապցյան մտացումները եւ տեսակետները առանցքային հարցերի վերաբերյալ 1890 թվականին հիմ դրված մի կազմակերպության որին վճռորոշ դերեր վիճակված կատարել Հայ ժողովրդի պատմության մեջ Դաշնակցության պատմությունը աննար է տարանջատել Հայ ժողովրդի պատմությունից։ Պայքարի եւ անմնացորդ նվիրումի 131 տարիների ընթացքում Դաշնակցությունը հավատարիմ է մնացել իր առաքելությանը։ Ծառայել Հայաստանի եւ հայության ազատագրության դատին հայրենով եւ հայրենիկով երթյալ սերունների նպատակը եղել է մեկը՝ գերտել մեր երազանքի հայրենիքը։ Ու այդ պայքարը շարունակվում է արդեն 131 տարի։ Փոխվում են ժամանակները, փոխվում է պայքարի ձևերն ու մեթոդները, փոխվում են մարտահրավերներն ու թիրախները, բայց ոչ երբեք պայք, պայքարի գլխավոր նպատակը։ Երեք Այսօր եւ բաղը դաշնակցությունը ղեր կա եւ լինելու այն ուժը, որը հավատարիմ է հային ու հողին։ Դաշնակցությունը անցյալ ունեցող, ներկայով ապրող ապագայի տեսլականով կազմակերպությունը։ Գործելով հայրենիքում եւ հայրենիքից դուրս, դաշնակցությունը միշտ վառ է պահել անկախ պետականության գաղապարի։ 1990 թվականին դաշնակցությունը վերադարձավ հայրենիք եւ անմիջապես ձեռնամուխ եցավ Արցախի ինքնապաշտպանության կազմակերպմանը։ Դաշնակցությունը ոքի եւ կազմակերպած բնույթ հաղորդեց ազատագրական պայքարին։ Զինական գործին զուգահեռ դաշնակցությունը ակտիվ գործունեություն ծավալեց քաղական ասպարեզում։ Դաշնակցան մուտքը սпасված էր շատերի համար բայց նաև անցանկալի որոշներին հատկապես օրվա իշխանությունների որով հետև տեսակի նկարագրի արժեհամակարգի խնդիր կա եւ կրկին փորձ արված կասեցնելու կազմակերպության գործունեությունը հայրենիքում իհարկե չստացվեց 1998 թվականին Լևոն Տերպետրոսյանի հերածումով դաթարեցին հալածանքները դաշնակցության նկատմամբ հույդան արդարացվեց 1999-ից մինչև 2009 թվականը և 2016-ից մինչև 18 թվականներին դաշնակցությունը տարբեր ձևերով մասը կազմել իշխանությանը։ Մենք ոչ միայն լավ կրվել դիտենք, այլ նաև կառուցը։ Ժամանակներ լծվել պետականաշինության գործին։ Հիմա շատ է խոսվում այդ տարիների եւ ձերբերումների եւ բաստողումների մասին։ Մենք մեր ուժերով համահայկական կառույցով եւ Հայաստանում եւ Արցախում մասնակցել եւ մեր նպաստն ենք ելել երկու պետականությունների կառուցմանը այո այդ տարիներին եղել են եւ մեզ ձեռք բերումներ եղել են նաեւ սխալներ բայց այդ սխալները առած շտկվող դրանք մեզ թույլացնող մեզ զարգացման տեմպը դանդաղեցտող սխալներ էին բայց ոչ երբեք կորցանար Դաշնակցություն դաշնակցունից մեր ժողովրդի спаսումները միշտ մեծ են եղել բայց տված Խվեմ ոչ բավարար Մենքանում Խվեի